Դուք վերադարձել եք Ֆրանսիայից օֆի օգնությամբ։ Դուք դժվարությամբ եք վերաինտեգրվում եւ մտահոգված եք ձեր ապագայով։ Չգիտեք, թե ինչ գործունեություն պետք է իրականացնել կամ չեք կարող պատկերացնել, թե ինչպես սկսել։ Օֆին պատրաստ է օգնության ձեռք մեկնել ձեզ։ Հայաստան վերադառնալուն պես դիմեք օֆի։ Օֆի աշխատակիցը կընդունի ձեզ եւ կաշխատի ձեզ հետ գործողությունների պլանի վրա, որը հիմնված է ձեր կարիքների վրա։ Սոցիալական եւ բժշկական օգնություն, աշխատանքի հասանելիություն, աջակցություն միկրոբիզնեսի ստեղծման համար։ Այնուհետև դուք կսկսեք աշխատել Օֆիի օպերատորի հետ, որպեսզի ձեր վերաինտեգրման ծրագիրն իրականություն դառնա։ Ձեր օպերատորի ուղեկցությամբ դուք ձեր նախագիծը կներկայացնեք Ֆրանսիայի դեսպանության եւ Օֆիի կողմից նախագահող հանձնաժողովին։ Դրական պատասխանի դեպքում դուք կարող եք վերահաստատվել ձեր երկրում ավելի լավ պայմաններով։